ներկայացնում սովետական միության եւ հայկական հանրապետության պետական մրցանակների դափնեկիր սովետական միության ժողովրդական արտիստ Արնո Բաբաջանյանին։ Ընկեր Բաբաջանյան, ձեր նոր ստեղծագործությունների մասին մի քանի խոսք։ Ես ուժը կարելի ասել 20 տարի գալիս եմ ամեն տարի դիրիժանի կոմպոզիտորների տունը, կարող եմ ասել, որ իմ բոլոր մեծ գործերը եւ փոխարինները նույնպես գրել եմ այստեղ, հիմա նույնպես եկել եմ աշխատելու եւ միաժամանակ եւ հանգստանալու։ Նոր երկեր գիտեմ, որ ժողովուրդը երկեր է ուզում, երկեր ես հատուկ չեմ սնալել երկեր, երկե ոնց ասում են ինք ինգրին է գալի ինձ, եւ հույսուն է, որ մի հատ երկել երեւի այսպեսի օրակապ բնության մեջ մեր հայրենիքի, մեր Հայաստանի անպայման մի երկը գա, որտեղ ամենամեծ ոնց ասում են դատավորը մեր ժողովուրդն է, ժողովրդին ոչ մի բանով չես կարող հավել։ Գիտեք, շատ վաղ լինում է, որ գործ ես գրում, քեզ թվում է, որ պետք է լավ լինի, որտեղ ամբողջ բոլոր կանոններով, ոնց որ թե, բայց վերջի խոսքը ասում է ժողովուրդը, ուրեմն այնտեղ մեծ սիրտ չես դրել այդ գործի մեջ։ Ինչ որ մի բան կա, որը ոչ մի մարդ չի կարող, դա ոչ մի կոմպոզիտոր, ոչ մի ժողովուրդը, դե մենք էլ ժողովրդին ենք ծառայում, հա, դե աշխատում ենք, որովհետև ժողովրդի սերը, ժողովրդի բան պետք է միշտ արդարացել, եթե դա ինձ համար միշտ այսպեսի մի ուժ է, որ ինձ անում է, որ ես միշտ աշխատեմ, որովհետև ես, որ գալիս եմ Հայաստան, ես այդ սերը շատ եմ սիրում։